Այսօր դաշնակցություն խորհրդարանական խմբակցությունն առաջարկեց ազգային ժողովի որոշման նախագիծ, ըստ որի խորհրդարանը երկրի նախագահին առաջարկում է քննարկել կառավարությանը անվստահություն հայտնելու հարցը։ Ըստ դաշնակցական պատգամավորների, այդ նախագծի հիմք են հանդիսանում խմբակցության հարցապնդման կապակցությամբ կառավարության պատասխաններից առաջացած մտահոգությունները։ Դաշնակցություն խմբակցության անդամ Արմեն Ռուստամյանը ազգային ժողովի նիստում նախագիծը ներկայացնելիս հայտարարեց, որ կառավարությունը վարում է հակասոցիալական քաղաքականություն, չի ապահովում աղքատության հաղթահարման և սոցիալական ծրագրերի անխափան իրականացումը։ Ազգային ժողովը որոշումը չընդունեց, կոմ քվեարկեց 10 պատգամավոր դեմ 13, կոալիցիայի մի շարք պատգամավորներ ներկային, բայց չքվեարկեցին։ Մեր պատգամավորները չեն կարևորում այս հարցը, հասկանալով, որ սա քաղաքական բովանդակություն ունեցող հարց է, և ամենամեկը իր վերաբերմունքը դրսևորել այնպես, ինչպես նպատակահարմար են գտել։ Մենք էլ ընդունում ենք այդ իրողությունը։ Ուղղակի տաշնակցությունը պնդում է շատերն են հոգու խորքում կոմ, ուղղակի քաղաքական որոշում չկա։ Գիտեք, ես էլ գիտեմ։ Հա, պնդում են ամբողջ միջնացնելու մեկ։ Ես էլ գիտեմ շատ դաշնակցականներ, որ հոգու խորքում գալիս են ինձ ասում են, որ իրենք ինձ հետ համաձայնը։ Դաշնակցություն խմբակցության ղեկավար Վահան Հովանիսյանը զգուշացրեց, որ 4 ամիս անց կրկին ներկայացվելու է կառավարության անվստահություն հայտնելու որոշման նախագիծը։ Ես համարում եմ սա նորմալ երևույթ է, քաղաքական պայքարի ձև է, որ մեր գործընկերները ընտրել են, նպատակն է բարձրացնել իրենց զգուշացության հեղինակությունը, որպեսզի ընտրությունների ժամանակ վայելեն ժողովրդի վստահությունը և ստանան քվեներ ժողովրդի։